Բարեօր հարգելի հեռուստադիտող, ուղիղ եթերում ARTN լրատվականն է։ Եթե պատերազմի դաշտում Ադրբեջանը հաղթանակ է կրել, ապա նույնը չի կարելի ասել դիվանագիտության դաշտում։ Նման հայտարարությամբ է այսօր հանդես եկել ամերիկյան Newsweek գործակալությունը։ Ավելի շուտ ռազմի դաշտում ձեռք բերվածը դեռ չի կապիտալիզացվել, դրա համար նախ ժամանակ է պետք, երկու գերտերությունների արձագանքն ու թողտվությունը, իսկ դա միայն Ռուսաստանով կամ Թուրքիայով և անգամ Իրանով չի սահմանափակվում, որոշիչ դեր ունեն Եվրոպան ու Ամերիկայի Միացյալ Նահանգները, և երեք, Ադրբեջանի աճող ախորժակը ստիպում է անընդհատ քայլ առաջ անել դեպի հարևան կոնֆլիկտի կողմ հանդիսացող պետության սահման, բնականաբար Հայաստանի մասին է խոսքը, ինչն անընդմեջ փոխում է իրադրության բնույթը նոր պայմաններ առաջադրելով հարավային Կովկասում։ Եվ գործակալությունը կրկին մեջ բերելով այն փաստը, որ Ալիևի կողմից կազմակերպված դեպի Շուշի այցելությանը չմասնակցեցին մի խումբ երկրների դիվանագետներ, նշում է, որ սա նշաններ այն բանի համար, որ Շուշին և 7 շրջաններն ունեն տարբեր կարգավիճակներ, դրանք միանշանակ կերպով չեն ընկալվում որպես ադրբեջանական տարածք, ինչպես հայտարարվում է ադրբեջանական կողմից։ Ուստի դիվանագիտական հարթակում Ադրբեջանը դեռ հաղթանակողի դերում չէ։ Այստեղ հոդվածից դուրս պարզապես նշեմ, որ այս կետը ամերիկյան վերլուծաբանների պաշարդ հող է հայկական դիվանագիտական աշխատանքի համար, եթե դիվանագիտական հարթակում ամեն ինչ դեռ նոր է սկսում, ապա առնվազն այստեղ պետք է ներդնել բոլոր ջանքերը արդյունքի հասնելու համար, հատկապես որ 21-րդ դարում շատ հարցեր արդեն լուծվում են ավելի շուտ բանակցային սեղանի շուրջ, քան ռազմի դաշտում։ Եվ դա հետևողականորեն պետք է անել թե Հայաստանում ու թե Հայաստանից դուրս հայկական համայնքների բոլոր օթևան երկրներում։ Շարունակելով Newsweek-ի մեկնաբանությունը, ադրբեջանական կողմը փորձելու է հետաձգել Մինսկի ձևաչափով հարցերի քննարկումը, ավելին փորձելու է դիմադրել դրան, մյուս կողմից հայկական կողմն ամբողջապես կարող է անցնել Մինսկի ձևաչափին, այսպիսով հնարավորություն տալով նաև Արևմուտքին կարողանալ զսպել թուրք-ադրբեջանական, իսկ այս դեպքում ավելի շուտ ռուս-թուրք-ադրբեջանական ճակատը և դրանից իհարկե եկող ճնշումները։ Newsweek-ը գտնում է, որ Մինսկի խմբի ձևաչափում նախ և առաջ դրվելու է Հելսինկյան ակտերից կարևորագույններից մեկը, ազգերի ինքնորոշման իրավունքը, որը որոշիչ դեր կարող է խաղալ Արցախի Հանրապետության ճանաչման տեսանկյունից որպես անկախ քաղաքական միավորի։ Գործակալության վերլուծությունը բավականին խրթին է, փորձեմ ամփոփել այն, դուրս բերելով մեզ համար կարևոր և օգտակար հաղորդագրության միջուկը։ Արցախյան հիմնահարցի և Հայաստանի սահմանների որոշարկման հարցերի դիտարկման հերթագայությունը կարևոր գործոն է համարվում այստեղ։ Նախ պետք է լուծել Արցախի ճանաչման հարցը, ապահովագրել այդ տարածքի ինքնուրույնությունը որպես միավոր, դրանից հետո անցնելով Հայաստանի սահմանների որոշարկմանը և ապա դրանից հետո անցում կատարել տարածաշրջանի կապուղիների ապաշրջափակմանը կամ, ինչպես ասում են, միջանցքի հարցին։ Եթե տրանսպորտային ուղիների ապաշրջափակման կամ միջանցքի հարցը լուծվի առաջնային պլանում, ապա դա կարող է աղետալի լինել Հայաստանի համար։ Բացահայտ կերպով նման հայտարարություն Newsweek-ը չի անում, բայց դա հեշտությամբ կարելի է կարդալ տողատակում հոդվածի։ Եվ իհարկե հղումը կգտնեք տեսանյութինքից, ուղիղ եթերից անմիջապես հետո։ ԱՄՆ պետքարտուղարությունն այսօր վերահաստատել է իր դիրքորոշում Արցախյան հիմնախնդրի ու Հայաստանի սահմանային հարցերը Մինսկի հանձնախմբի շրջանակում լուծելու իր պատրաստակամությունն ու նպատակահարմարությունը։ Իրապես կարևոր է այն, որ խոսքը ոչ միայն Արցախյան հիմնախնդրի, այլև Հայաստանի սահմանների մասին է։ Ավելին, ԱՄՆ կառավարությունը շահագրգռված է ենթակառուցվածքային կարևոր նախագծեր իրականացնել Հայաստանում։ Անդրադառնալով Զանգեզուրին, նշեմ, որ ադրբեջանական կողմը միշտ է խոսել այն մասին, որ Զանգեզուրը ադրբեջանական է։ Այժմ արդեն առաջ է քաշվել Արևելյան Զանգեզուրի գաղափարը։ Ստեղծվել են Արևելյան Զանգեզուրի տնտեսական շրջանի մասին կոնցեպտուալ բանակցությունները և հայտարարությունները ավելի շուտ և, ինչպես սպասվում էր, եթե կա Արևելյան, ապա պետք է լինի նաև Արևմտյան Զանգեզուր, Ալիևը արդեն խոսել է Արևմտյան Զանգեզուրի մասին, հայտարարելով, որ այն բռնակցված է Հայաստանին ու պետք է ետ վերադարձվի։ Արևելյան Զանգեզուրի տնտեսական շրջանի մեջ, որ անվանում էին Քելբաջար Լաչինի տնտեսական շրջան,
Пасторен ներառել է նաև Ալիևը, Քելբաջարը, Քարվաջարը, ինչպես նաև Հադրութի հարավային մասը, այսինքն Ջաբրայելը։ Բայց հայտնի փաստ է, որ ոչ Քարվաջարը, ոչ էլ Հադրութը Զանգեզուր երբեք չեն համարվել։ Պարզ է դառնում այստեղից, ինչու է Ալիևը դա անվանել Զանգեզուր։ Նպատակը այն է, որ դրա հիման վրա ստեղծվի արևմտյան Զանգեզուրի գաղափարը, որը Սևանա լճի գրեթե ողջ հարավային ավազանն է, Վայոց ձորը, Սյունիքի մարզը։ Սա քայլ-քայլ ու խորամանկ մոտեցում է թուրքական մոտեցմանը բնորոշ, նախ տնտեսական շրջան է առանձնացվել, ապա այդ տնտեսական գոտին հնարավոր է վերածվի վարչատարածքայինի, և Հայաստանին առաջադրված խաղաղության պայմանագրի շրջանակում Ալիևը կպահանջի արդեն արևմտյան Զանգեզուրը, այն է Գյուկչան, Սևանը և Իրևանը, Երևանը, նրանց վաղ է մի երազանքը, մեկ անգամ ևս այսպիսով հիմնավորելով foreign policy, ամերիկյան գործակալության այն հրապարակումը, օրեր առաջ խոսեցինք այդ մասին, ըստ որի թուրքական աշխարհի համար չկա միջանցքի խնդիր իրականում, այլ կա հայոց պետականության վերացման խնդիր, Հայաստանը այլ կերպ ասած ոսկոր է Թուրքիայի կողորդում։ Այլ նորություններից կոնգրեսական Ադամ Շիֆը այսօր հայտնի է դարձել, որ հայ-ամերիկյան թանգարանի համար կարողացել է ապահովագրել 950 000 դոլարի ֆեդերալ աջակցության գումար, ընդամենը օրեր առաջ Գլենդելում հանդիսավոր կերպով տեղի ունեցավ հայ-ամերիկյան թանգարանի հիմնարկեքի պաշտոնական արարողությունը, որին ներկա էր հենց կոնգրեսական Ադամ Շիֆը, այնտեղ էլ առաջին անգամ հայտարարեց, որ նախատեսում է ֆեդերալ միջոցներից հատկացումներ անել թանգարանին, մինչ այդ խոշոր նվիրատվություններ արել նահանգը մի քանի տարվա կտրվածքով, այս պահին արդեն հայտնի է դարձել, որ 950 000 դոլար կոնգրեսի բյուջեից տարեկան կհատկացվի թանգարանին, չնայած դրա հետ կապված դեռևս քվեարկություն է իրականանալու։ Մեկ այլ նորություն՝ Կալիֆոռնիա նահանգից խորհրդարանի անդամ հայազգի օրենսդիր Ադրին Նազարյանից այս դեպքում արդեն ընդլայնվել է Call Kids ծրագիրը, դրա բյուջեն հասել է 1.8 բիլիոնի կամ միլիարդի, որ նախատեսված է ցածր եկամուտ ունեցող ընտանիքների աշակերտների կամ ուսանողների համար, ինչպես նաև նորածինների և առաջին դասարանի երեխաների համար 186 միլիոնի բյուջե է առանձնացվել, իհարկե պահուստային կրթության ապահովման նպատակով։ Call Kids ծրագիր առհասարակ Ադրին Նազարյանի ջանքերով էր հիմնադրվել, դեռևս 2019 թվականին առաջնային հատկացում այս ծրագրին առաջին տարին 2019 թվականին 25 միլիոն էր ընդամենը, SchoolShare ներդրումային ծրագրի միջոցով էր այն իրականանում, ինչի շնորհիվ Կալիֆոռնիայի երեխաները 2020 թվականի հուլիսի 1-ից հետո ծնված կարողանում էին յուրաքանչյուրը 500-ական դոլարի նահանգի ֆինանսավորմամբ պահուստային կրթության նպատակով բյուջե ունենալ, և տարից տարի բնականաբար այդ բյուջեն ընդլայնվում էր, և նահանգը այս պահին ունի 529 իր խնամակալության տակ գտնվող երեխաներ, այսինքն երեխաներ, որոնք իրենց ծնողների անմիջական խնամակալության ներքո չեն գտնվում, այդ երեխաների համար տարեկան որպես կրթական պահուստային ֆոնդ 25 դոլար է հատկացնում նահանգը, և պետք է նկատի ունենալ, որ այս գումարները ծախսվելու են հետագայում ինչպես tuition կամ կրթության վարձավճարների, այնպես էլ համալսարանում կացարան, ասենք, ձեռք բերելու կամ կրթության հետ կապված պարագաներ, գրքեր և այլն ձեռք բերելու համար ամենատարբեր նպատակներով, խնդիրը մեկն է կրթության կրթահամակարգի խթանումը։ Եվ ներամերիկյան աջակցության ծրագրերից երեք խոսեցինք այն մասին, որ միանվագ գումարներ էին նախատեսում նահանգի օրենսդիրները հատկացնել ցածր եկամուտ ունեցող ընտանիքներին անհատույց կերպով, սա առանձին զատ ծրագիր էր համաճարակային աջակցության ծրագրից, և արդեն իսկ հաստատվել է, այսինքն Կալիֆոռնիայի օրենսդիրները և խորհրդարանում և սենատում կողմ են քվեարկել այս նախագծին, որի համաձայն 40 միլիոն Կալիֆոռնիա բնակի տարեկան կտրված 1000 դոլարի չափով ամսական գումար է տրամադրվելու, և թիրախային գոտում են նախ և առաջ հղի կանայք, և ապա այն երեխաները, որոնք որևէ մեկի խնամակալության տակից դուրս են եկել, այսինքն 24 տարեկանից բարձր են, որովհետև մինչև 24 տարեկանը կարող են գտնվել որևէ մեկի խնամքի ներքո և պետությունից գումարներ ստանալ աջակցության, կացարանի, սննդի և այլնի համար, ահա այդ երեխաներին է տրվելու և հղի կանանց, չնայած այս ծրագրում կընդգրկվեն նաև խոցելի այլ խավեր, պարզապես թիրախային գոտիները այս երկու դասակարգերն են լինելու։ Ընդ որում ծրագիրն իրականանալու է Կալիֆոռնիայի Social Services կամ սոցիալական ծառայության
գիտությունների դեպարտամենտի միջոցով, որը հավասարապես գումարները բաշխելու է ինչպես քաղաքային, այնպես էլ գյուղական համայնքներում։ Իհարկե, այս նախագիծը դեռևս պետք է ստորագրվի նահանգապետ Գևին Նյուսոմի կողմից, բայց հստակ կարելի է ասել, որ այն իրագործվելու է, քանի որ անձամբ նահանգապետներ կողմ նաև այս ծրագրի իրականացման է։ Իդեպ ասեմ, որ Կալիֆոռնիան առաջինն է նահանգում, որ առանց նպատակային հատկորոշման գումար է տրամադրում ընտանիքներին, այսինքն չի պահանջելու, որ այդ գումարը ծախսվի կացարանի վրա կամ սննդի վրա, կարող են ընտանիքները ծախսել ըստ սեփական հայեցողության։ Ինչպես գիտենք, հրապարակվել է արդեն իսկ նահանգի աջակցության համաճարակային երկրորդ նախագծի հետ կապված հրապարակումը և դրա հետ կապված արդեն իսկ պորտալ է հրապարակվել, խոսել ենք այն մասին, որ նահանգը պատրաստվում է երկրորդ անգամ 600 դոլարներ տրամադրել համաճարակից տուժած Կալիֆոռնիա բնակներին, և խնդիրը կրկին 600 դոլարների մասին է։ Մեկ անգամ ևս հիշեցնեմ և տարբերակեմ նախորդ համաճարակային աջակցության ծրագրից, նահանգի Golden State Stimulus ծրագրից, եթե նախորդի պարագայում ասվում էր, որ 30,000 դոլարի տարեկան եկամուտ ունեցող Կալիֆոռնիա բնակները կարող են ստանալ 600-ական գումարները, և չփաստաթ խթաբորված իմիգրանտների պարագայում տարեկան եկամուտը կարող էր հասնել մինչև 75,000 դոլարի, ապա այս երկրորդ փուլում Golden State Stimulus ծրագրից կարող են օգտվել բոլոր Կալիֆոռնիա բնակները, անկախ նրանից փաստաթ խթաբորված կամ չփաստաթ խթաբորված, ում տարեկան եկամուտը չի գերազանցում 75,000 դոլարը, ընդ որում որոշ ընտանիքների մինչև 1,100 դոլարի աջակցություն կարող է տրվել։ Խնդիրն այն է, որ յուրաքանչյուր անձի Կալիֆոռնիա բնակի, որի եկամուտը չի գերազանցում նշված 75,000 դոլարը, տարեկան կտրվածքով կտրվի 600-ական դոլար, իսկ երեխային անչափահասներին կամ dependents-ներին կտրվի 500-ական դոլար։ Այստեղ կա մի առանձնահատուկ տարբերակում, որ պետք է ճիշտ հասկանալ, social security number ունեցող անձինք, որոնք հարկեր են հաշվագրել, իրենց յուրաքանչյուր dependent-ի համար կստանան 500-ական դոլար, dependent-ը այսինքն խնամարության տակ գտնվող անձի համար։ Բոլոր նրանք, ովքեր չունեն social security number, բայց հարկեր են հաշվագրել ITIN տարբերակով, նրանց կտրվի մինչև 1,000 դոլարի աջակցության գումար, եթե իհարկե dependent կամ խնամարու ունեն իրենց հոգածության ներքո, և այդ մասին իհարկե նաև հաշվեգրել են իրենց հարկային հաշվետվության մեջ։ Այժմ ուշադրություն, երկրորդ ծրագրից օգտվելու համար համաճարակային աջակցության անհրաժեշտ է, որ հարկեր հաշվագրեք մինչև հոկտեմբերի 15-ը։ Դա իհարկե չի վերաբերում այն անձանց, ովքեր առհասարակ չեն աշխատում, թոշակառու են և օգտվում են սոցիալական անվտանգության այլ ծրագրերից, այս մարդիկ առանց որևէ բանի, քանի որ նրանց տվյալները Department of Social Services այդ դեպարտամենտը ունի, նրանց պարզապես հատկացումները կարվի, մեխանիկորեն կստանան գումարները այն տարբերակով, ինչ տարբերակով, որ ստանում են օգնության գումարները։ Եվ պետք է նկատի ունենալ, որ իրավասության պայմանների հետ կապված, ինչպես ասացի, առանձնացվել է առանձին պորտալ, պորտալի միջոցով կարող եք փորձել հասկանալ, թե որքան գումար է ձեզ հասնում, ftb.ca.gov, հղումը կգտնեք սպեցիֆիկ ուղիղ եթերից անմիջապես հետո այս տեսանյութին կից, իսկ հեռախոսահամարը մանրամասների համար, խնդրում եմ ամրագրեք, 800-852-57-11։ Ընդ որում այս հեռախոսահամարով կարող եք զանգահարել և համաճարակային աջակցության նահանգի առաջին գումարների պարագայում, եթե չեք ստացել, և երկրորդի հետ կապված տեղեկատվություն ստանալու համար։ Իմիգրացիոն դաշտից մեկ տեղեկատվություն։ Բոլորին հայտնի է, որ գործում է այնպիսի պրակտիկա, որ կանայք գալիս են ծննդաբերելու, երեխա ունենալու Ամերիկայի Միացյալ Նահանգներում, և նպատակն այն է, որ երեխան ձեռք բերի Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիություն։ Եվ վերջերս ընդամենը օրեր առաջ խոսեցինք այն մասին, որ Բայդենը նոր կանոնակարգ էր սահմանել, նոր հրամանագիր էր ստորագրել, որի համաձայն իմիգրացիոն վարչության գործակալներին արգելում էր ձերբակալել, ազատությունից զրկել հղի կանանց, որոնք մուտք են գործել այստեղ և բնակության օրինական իրավունք չունեն, դեպորտացիայի կամ արտաքսման վտանգի տակ են։ Եվ այս օրենքի ներքո մասնագետները հաշվարկել են, որ փաստորեն bird tourist կամ ծննդի տուրիստներ, չակերտավոր, այսպես կարելի է թարգմանել, այսպես են անվանում, ահա այս երեխաների թվականակը երկրում կրկնապատկվելու է, քանի որ կանանց չեն ձերբակալելու և ավելի մեծ թվով կանայք են գալու այստեղ երեխա ունենալ։
ունենալու, որոնց երեխաները բնականաբար ձեռք կբերեն քաղաքացիություն, իդեպ հուլիսի 1-ից էր գործում Բայդենի վերոնշյալ կարգը։ 26,000 անցյալ տարվա կտրվածքով երեխաներ են ծնվել այստեղ, որոնց ծնողները չեն եղել Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիներ, բայց իրենք ձեռք են բերել քաղաքացիություն։ Այսօր արտակարգ միջադեպ էր գրանցվել նոր Հոլիվուդում, որի հետևանքով 170 ֆրիվեյի որոշ երթուղիներ փակ են եղել, բեռնատար ավտոմեքենան շրջվել էր և քիմիկատները թափվել էին ֆրիվեյի վրա, այժմ արդեն կարելի է հանգիստ ճամփորդել այս ֆրիվեյով, ֆրիվեյը ամբողջապես վերաբացվել է, դեպքը տեղի էր ունեցել վաղ առավոտյան 9:45-ին, որևէ անձ դրանից չի տուժել։ Երկրում բարձր ջերմաստիճանով պայմանավորված հրդեհները շարունակվում են 12 նահանգներում առնվազն, այդ թվում Կալիֆորնիայում մոլեգնում են 20-ից ավելի օջախ ունեցող հրդեհներ, այս պահին հրդեհը շարունակվում են նաև Կալիֆորնիա և Նևադա սահմանին, չնայած ոչ առաջվա մասշտաբով և ծավալային ընդգրկմամբ, իսկ բարձր ջերմաստիճանը հատկապես բարձրադիր գոտիներում շարունակվելու է։ Եվ վերջում պարզապես տեղեկացնեմ Լոս Անջելես քաունթի որոշման մասին, վաղվանից կեսօրի 12-ից դիմակներ կրելու պարտադրանքը ցավոք շատերի համար տհաճ է, բայց վերականգնվում է, այնպես որ ներքին տարածքներում ոչ բաց օդում անգամ պատվաստում ստացած անձինք պարտավոր են կրել դիմակներ։ Այս մասին քաունթին, ինչպես նաև քաղաքները հորդորել են նաև առանձին առևտրային համալիրներին, կենտրոններին, առևտրային կենտրոններին հետամուտ լինել այս հորդորին և պարզապես թույլ չտալ որևէ մեկին ներս մտնել առանց դիմակի։ Ի դեպ նշեմ, որ Լանգ Բիչը միացել է Լոս Անջելեսին այս նախաձեռնության մեջ, այնպես որ Լանգ Բիչում ևս վաղվանից ներսի տարածքներում, ներքին տարածքներում դիմակ կրելը պարտադիր է և պատվաստում անցած և պատվաստում չանցած անձանց պարագայում։ Այսքանն էինք նախատեսել տեղական լրահոսից այս պահի համար, շնորհակալություն եմ հայտնում The V Company-ին մշտապես մեզ աջակցելու համար, առողջ եղեք, կհանդիպենք։